կարող եք որոշակի առումով գաղտնաձեռնել, թե 15 թվականի բյուջեյով ինչ զինատեսակներ ենք մենք ձեռք բերելու, այսինքն ինչ է նախատեսված, որ պետք է ձեռք բերենք, նոր ձեռք բերումներ ունենալու։ Եթե չեմ սխալվում, այս նիստը փակ է։ Շնորհակալություն։ Կարող եք ուղղակի տեսնել։ Բայց նոր սպառազինություն լինելու է։ Հարցով ասեք, նոր սպառազինություն ձեռք բերելու ենք, պարոն Տոնոյան։ Նոր Այո, այո, այո։ Բազմաթիվ եւ բազմականակ։ Give me a little bit of this.